Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրահը, երկրի հյուրասրահը ես այսօր զրուցել եմ պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանի հետ։ Պարոն Աբրամյան, բարի երեկո, շնորհակալ եմ ձեզ հավես ընդունելու համար։ Պարոն Աբրամյան, վերջին երևի թե մեկ շաբաթն է, հա, շատ ակտիվ քննարկվում է Տավուշի գյուղերի ճակատագիրը, դուք էլ ակտիվ այս թեմայով խոսում եք, բայց ես խնդրում եմ, որ նաև մեր հեռուստատողի համար զրույցը սկսենք հենց այդ կետից, բացատրեք, թե ինչ նշանակություն ռազմավարական ունեն այդ գյուղերը, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը սա նկարագրում է որպես պարզապես մեր գյուղերի դիմացի գյուղեր, սա էլ է իհարկե քննարկման առարկա, արդյոք դրանք մեր տարածքում են թե ոչ, բայց եթե նույնիսկ մենք դիտարկենք, որ իսկապես դրանք մեր տարածքը չեն, մեր գյուղերի դիմացի գյուղերն են, դրանք հանձները ինչ ռազմավարական հետևանքներ մեզ համար ունենում, խնդրեմ։ Սկսենք այն հանգամանքից, որ իրականության մեջ բանաձևը ոչ թե 4 գյուղերի հանձնում է, այլ 4 + 4 գյուղերի, որովհետև այս ընթացքում, երբ որ խոսում էր Տավուշի 8 գյուղերի մասին, 7-ը Տավուշում, 1-ը Արատի մարզի Տիգրանաշենն էր, այդ գյուղերից 4-ը ունեն անկլավի կարգավիճակ, իսկ այն 4 գյուղերը, որի մասին հիմա ավելի ակտիվ խոսում են, դրանք որոշակիորեն նաև սահմանակից են Ադրբեջանին։ Ինչու եմ սրա մասին խոսում, որովհետև այս սպառանլիքները պետք է եւ խոցելությունը պետք է դիտարկել ոչ միայն այդ 4 գյուղերը, այլ 4 + 4 այդ ֆորմատով, որովհետև հաջորդ 4 գյուղի հետ կապված Փաշինյանը նշեց, որ ներկայումս քննարկում է դրա հետ կապված տարբեր դետալներ, դրա մասին նաև Ադրբեջանի նախագահը խոսեցին, այսինքն գոնը երկու կողմից էլ հստակ ցույց են տալիս, որ նաև այս 4 գյուղերը չհանձնած, նաև քննարկումները գնում հաջորդ 4 գյուղերի հանձման վերաբերյալ։ Հիմա տեսեք, կան ուղակի եւ անուղակի էֆեկտներ այդ յուղերի հնարավոր հանձման, որովհետեւ որպես կանոն ադրբեջանական ներխուժումներից հետո որպես կանոն հասարակությունը խոսում է դրա ուղակի էֆեկտի մասին, որը նաեւ այդ պահին մակերեսին է կամ տեսանելի է։ Ես այսա երկուսին էլ կանդրադառնամ։ Առաջինը դա այն է, որ նախ այդ ճանապարհները, որոնք պետք է հանձնեն, դրանք կոմունիկացիաներ են եւ դրանք ոչ միայն միջգյուղական, միջհամայնքային կամ մարզային նշանակության են, այլ դրանք միջպետական նշանակության կոմունիկացիաներ են, եւ եթե նույնիսկ այդ ճանապարհները մի փոքր հետ քաշվեն, դրանք խոցելությունը չեն էլ կորցնելու։ Հիմա բայց կա մեկ այլ հանգամանք, երբ որ իշխանությունը խոսում են դրա մասին, որ գիտեք, ճանապարհները կփոխենք, գազատարը կփոխենք, մարդկանց փորձում են նաեւ փողով խրախուսել, ասում են, ով բան կորցնի, փոխհատուցենք եւ այլն, գիտեք, ամեն ինչ չի, որ փոխհատուցելով կամ տեղափոխելով խնդիրը լուծվում է, նույնը վերաբերում է օրինակ հատկապես մարտական դիրքերին, որովհետեւ մարտական դիրքերը ժամանակին տեղակայվել են ըստ նշանակության, ըստ այդ տեղանքու մարտավարական եւ ռազմավարական նշանակության, եւ դրանց մեխանիկական տեղափոխությունը չի կարող լուծել այն նույն մարտական խնդիրներն ու առաջադրանքները, որոնք միջև այդ լուծելը։ Սա երևացող ուղակի խնդիրներից որոշների մասին խոսեցի, բայց անուղակի էֆեկտի մասին, որ այսօր քիչ է քննարկվում։ Խոսվում է հիմնականում այն գյուղերի մասին, որոնց հարակից հատվածում կամ շատ մոտ հեռավորության վրա են գտնվում այդ հանձման ենթակա բնակավայրերը, բայց դրանց հանձման հետևանքով նաև որոշակի կիսամեկուսացման, կիսաշրջափակման մեջ են լինելու նաև այլ գյուղերը, որոնք այդ հանձման պարագայում որևէ տարածքային կորուստ չեն ունենալու։ Այսինքն այստեղ խնդիրը նաև այլ գյուղերի նկատմամբ խոցելության առաջացումն է։ Այսինքն ապրելու են ադրբեջանցիների վերահսկողության տակ, ստիպված լքելու են այդ տարածքը, գրեթե Արցախի օրինակն ենք, հա, ունենալու գերիներ կարող են մարդկանց շատ հանգիստ վերցնել եւ գերեվարել։ Գյուղեր կան, որոնց ճակատը օրինակ Ադրբեջանի հետ 5 կիլոմետր է, դառնալու 15 կիլոմետր։ Նաև սա նկատում եմ։ Եվ անուղակի մեկ այլ էֆեկտի մասին խոսեմ, այս թեման որոշակիորեն համատեղ մեջ դնելու Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի հետ։ Տեսեք, ժամանակին որ խոսվում էր Շուռնուխի որոտանի մասին, եւ երբ որ ժամանակին խոսում էր Ապորինի որոշմամբ Հայաստանի իշխանությունների հանձնած այդ ճանապարհի մասին, որ անցնում էր Գորիս կապան ճանապարհով, այդ Շուռնուխ, Որոտան եւ այլն, մարդիկ քննարկում էին օրինակ, թե ոնց պատահեց, որ Շուռնուխի 1 տասնյակից ավել բնակա առանձնատներ մնացին Ադրբեջանի վերահսկողության տակ, կամ Որոտան գնացող ճանապարհը փակվեց եւ այլն, բայց մարդիկ հետագայում խորը անալիզի չեն ենթարկում,
թե արդյոք այնտեղ մարդիկ ապրում են այն կյանքով, որով ապրում էին, ինչով է դուժել նրանց սոցիալ կենցաղային իրավիճակը, եւ որ ամենավտանգավորներից է դա ինչքանով է նպաստել արտագաղթին, որովհետեւ այդ բնակավայրերի, եթե ցուցանիշները համատենք միջև 44 օրյա պատերազմ եղած ժամանակահատվածի հետ, եւ դա կտեսնեք Գեղարքունիքի մարզում եւ նաեւ Սյունիքի մարզում, այդ սահմանամերձ համայնքներում եւ դրան հարակից բնակավայրերում բավականին մեծ թվով նաեւ արտագաղթ է եղել։ Այսինքն մարդկանց մեջ մի կողմից անվստահությունն է խորացել իշխանության նկատմամբ, առ այն որ հաջորդ պահանջի դեպքում կարող են նրանց բնակավայրերը հանձնել, եւ երկրորդը ամեն յուրաքանչյուր հանձնումից հետո Հայաստանի Հանրապետության եւ հատկապես այդ սահմանային հատվածներում գտնվող բնակավայրերի անվտանգության խոցելությունը կտրուկ բարձանում է, ինչի արտացոլումներից մեկը ցավոք նաև արտագաղթը է միտումը։ Պան Աբրամյան, այ անվտանգության ասպեկտին անդրադառնանք, այս մասին Նիկոլ Փաշինյանին հարցնում են, որ եթե թշնամին գալիս է, մեզ այդքան մոտ դիրքավորվում է, դրանից հետո մեր բնակավայրերը անմիջական վտանգի տակ են, մենք ինչպես ենք այդտեղ ապրելու եւ աշխատելու։ Փաշինյանն ասում է, որ դրանից հետո դա դառնալու է այլևս սահման, ոչ թե շփմանգից, սահմանը դառնալու, զորքը փոխանել ենք սահմանապահներով, սա է միայն վիճելի կետը, այլևս չկա վեճ, չկա նաեւ կրակոց։ Իհարկե դա որևէ ձևի չի համապատասխանում իրականությանը, հետեւյալ պատճառով։ Առաջին, սահմանագծման, սահմանազատման այդ գործընթացը, որը տեղի ունենում, դա տեղի ունենում հատուկ հանձնաժողովների միջոցով։ Հատուկ հանձնաժողովները գործում են հատուկ դրա համար նախատեսված իրավական փաստաթղթային բազայի եւ քարտեզների հիման վրա, որոնք չկան։ Այո, հիմա Փաշինյանը խոսում է մի քարտեզի մասին, հղում տալիս մի հռչակագրի, որը որպես այդպեսին Ադրբեջանը որպես դելիմիտացիա, դեմարկացիա հիմք չի ընդունում։ Այո։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Փաշինյանի ոչ միայն այդ խոստումն է օթու մնալու, երբ որ ասում է դա դառնալու պետական սահման, որտեղ Ադրբեջանը այդ քարտեզը որևէ ձևով հիմք չի ընդունել։ Եթե վաղը գա, ասի գիտեք ինչ կա, դա այդ 4 բնակավայրը նաև ենթադրում էր Կիրանց, Ոսկեպար կամ այս կամ այն գյուղերը, դու նա կարող ես զարմանալ, ասես պատմական ճշմարտություններ բաներ, բայց ինքը գալու ասի գիտեք, դուք եկել եք մի հատ քարտեզով եք հանձնել մնացած տարածները, իմ հետ առանց համաձայնեցման, եւ դա արդեն ձեր խնդիրն է։ Հիմա իմ պահանջները շատ ավելի լայն են։ Այո, բայց Նիկոլ Փաշինյանը դժվար թե զարմանա սրանից, որովհետեւ նա ինքը այդ մասին խոսեց ազգային ժողովում, նախ երբ նա տավուշեցիներին համոզում էր, հա, որ այս գյուղերը եթե տանք Հայաստանի տարածքից չենք տալիս, դրանից հետո գնում ենք այդ 91 թվականի սահմանագիծը վերականգնելու ճանապարով, նույն օրը ադրբեջանցի պաշտոնյաները խոսում էին, որ մենք Հայաստանի հետ ոչ մի քարտեզի շուրջ էլ համաձայնության չենք եկել, եւ հնարավոր է, որ տարբեր տեղանքների համար կիրառվեն տարբեր ժամանակահատվածների քարտեզներ, բնականաբար իրենց համար շահեկան։ Սրա մասին հետո Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում խոսեց եւ ասաց, չկա մեկ միասնական քարտեզ, որով կարելի է սահմանագիծ վերականգնել, եւ այդ քարտեզները շատ հատվածական են, տարբեր ժամանակահատվածների են։ Հետեւաբար սա արդյոք չի նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը հենց ինքն է խոստովանում, որ ի վերջո այ իր ասած այդ Ալմա Աթայի հրճակագրի ստորագրման ժամանակ եղած սահմանագիծը վերականգնելը, դա պարզապես միայն ցանկություն է Հայաստանի կողմից։ Տեսեք, ամբողջ աշխարհում կան նախադեպեր, թե ինչպես է իրականացում դելիմիտացիա, դեմարկացիայի այդ գործընթացը։ Բացի այդ իմ ասած այդ իրավական բազա, քարտեզներ եւ այլն, նաեւ բնականաբար շատ կարեւոր է, չէ՞, կողմերի միջև համաձայնությունը, դե վստահությունը չկա եւ չի կարող լինել բնականաբար, եւ այս պարագայում ես արդեն նշեցի, որ քարտեզների հետ կապված կա լուրջ խնդրեմ, այնինչ Հայաստանի իշխանություն ներկայացնում որպես քարտեզ, Ադրբեջանը դա որևէ ձեւով չի ճանաչում։ Ավելին ասեմ, եթե այս իրավիճակը այդքան պարզ լիներ, ապա նույն Նիկոլ Փաշինյանի քարտեզներով բնականաբար ադրբեջանցիները չեն լինի Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռավորության վրա, Սոտքի, այսինքն Գեղարքունիքի տարբեր ուղություններով ներխուժած չեն լինի, Սյունիքի հատվածում ներխուժած չեն լինի, նույն տեղ գյուղում, Սև լճում, Իշխանասարում ներխուժումներ ապահովված չեն լինի։ Այսինքն այս ամենը ցույց է տալիս, որ այն քարտեզը, որը հիմնվում է եւ Նիկոլ Փաշինյանը որոշակի դեպքերում նաեւ հղում է անում այդ Ալմատի հռչակագրին եւ փորձում է ներկայացնել իր ցանկությունը որպես իրականություն, դա որևէ կապ չունի ադրբեջանական պահանջների
եւ ադրբեջանական կամքի հետ, որովհետեւ Ադրբեջանը դա դրսեւորել է իր ներխուժումներով։ Այս պայն ուզում է ստանալ Հայաստանից այդ 4 գյուղերը, հետագայում եւս 4 գյուղ ստանալու ակնկալիքով, որ փուլում կտեսնի, որ Հայաստանի իշխանությունները իր պահանջները չեն բավարարում, շանտաժի ճնշումների քաղաքականությունը ավելի կուժեղացնի, կփորձի ստանալ դա մնացած ճանապարհով։ Այսինքն Հայաստանում 2018 թվականից հետո ձևավորված իշխանությունը ոչ թե եկել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ապահովելու, ինքնիշխանությունը ապահովելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը ապահովելու, որը նրա սամանդրորեն վերապահված ամենակարևորագույն գործառույթն է, ըստ էության Հայաստանի իշխանությունը եկել է մաս-մաս Ադրբեջանին հանձնելու այս ամենը։ Շանտաժը, ասելիքը, որ սա չհանձնենք պատրաստ, կսկսի, դա եւս բավականին, գիտեք, առանձնատուկ է այս իշխանությանը։ Պան Ապրեմյան, ներողություն, պատերազմին առանձին ուզում եմ անդրադառնանք, բայց միշտ դա դուք խոսեցիք Ջերմուկի, տեղ գյուղի իշխանասարի եւ այլնի մասին։ Ադրբեջանը միշտ ասում է, որ այս տարածքները ես չեմ ազատելու, դեռ պետք է գնանք սահմանազատման, հասկանանք դա ում տարածքն է եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը նույն էլի Տավուշի ժողովրդին ասում է, որպեսզի մենք ստանանք այն, ինչ լեգիտիմ մերն է, մենք պետք է տանք այն, ինչ լեգիտիմ մերը չէ։ Երևի նկատի ունի այդ հենց 31 գյուղերի տարածքները։ Այս դեպքում եւս նա մոլորեցնում է մարդկանց եւ նա Ադրբեջանից ոչ մի հիմք, ոչ մի խոստում չունի, որի վերջո դրանց դիմաց նա Ադրբեջանից ինչ-որ մի բան է ստանալու, որը իբրև լեգիտիմ մերն է։ Երկու շաբաթ առաջ, երեք շաբաթ առաջ տարբեր դեմքեր իշխանության ներսից զարգացնում էին այն մտածումը, որ Ադրբեջանը մոտ 31 բնակավայրի տարբեր հատվածների նկատմամբ ունի վերահսկողություն, այսինքն տպավորություն են ստեղծում, թե սա գնում է փոխզիջումային մոտեցման, եւ Հայաստանը ըստ այդ նույն քարտեզների, ըստ իր պատկերացումների տալիս է 4, հետագայում 4 գյուղ, Ադրբեջանը տալիս է այդ 31 բնակավայրի օկուպացիոն տարածքները։ Բայց երբ որ արդեն պարզ դարձավ, հայտնի ասուլիսն եղավ եւ նաեւ Տավուշի մարզի այդ մի քանի համայնքների բնակիչների հետ հանդիպումներ եղավ, նրանից պարզ դարձավ, որ իրականության մեջ Հայաստանը գնում է միակ օգմանի զիջումների, Ադրբեջանը ոչ միայն պատրաստ չէ զիջելու իր իսկ կողմից օկուպացված տարածքները, այլ ստացել է այն, որ Հայաստանի իշխանությունը իրեն է հանձնում շատ կասկածելի ձևակերպումներով տարածքներ, որ Հայաստանի իշխանությունները ամեն կերպ փորձում են ներկայացնել որպես ադրբեջանական, եւ սա իր հերթին իր հետ բերում է այլ խնդիրների, որովհետեւ եթե ինչ-որ պարագայում այս գործընթացը կիսատ մնաց կամ մի մասով իրականացվի, Ադրբեջանը այս հայտարարություններից հետո Հայաստանի իշխանության ստանում է լեգիտիմ իրավունք, այսինքն օրինական իրավունք պատերազմական գործողությունները վարելու համար, այսինքն Հայաստանի իշխանությունը իր հայտարարությունով արդեն իսկ խոցելություն է ապահովել ոչ միայն մեր երկրի համար, այլ այդ մարզում ապրող մեր հայրենակիցների եւ այդ ուղղության պաշտպանությունը իրականացնող մեր զինծառայողների համար։ Սա այս ծանր իրավիճակը ավելի ամբողջացնում։ Հիմա դուք անդադար հիշատակում եք այն մյուս գյուղերի մասին, որոնք երևի թե պետք է հանձնվեն հաստ պայմանավորվածությունների, Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, սրանք ոչ անկլավային գյուղերն են, կան նաև անկլավային գյուղեր։ Հիմա ինչու սկսեցին սրանցից, արդյոք սա այսպես ասած ինչ որ ժամանակակից բառով ասեմ, ինչ որ պիլոտային, հա, փուլն է, ծրագիրն է, եթե սա հաջողությամբ ստացվի, արդեն մարդիկ համակերպվեն, հա, այսպես ասած, տալու հանձնելու գործընթացին եւ հաջորդները շատ ավելի հեշտ կլինի հաղթահարել։ Այս 4 գյուղերի հանձնումը տեխնիկական առումով ավելի հեշտ է, քան անկլավներինը, որտեղ անկլավները Ադրբեջանի հետ ուղիղ սահման չունեն, եւ այս պարագայում պետք է քննարկվի, թե Ադրբեջանը այդ տարածքներում ինչպես է ներկայությունը ապահովելու։ Պատահական չէ, որ երկու կողմից էլ որոշակի թույլ, բայց հայտարարություն լինում այն մասին, որ քննարկվում է հաղորդակցման հիմնական ուղիները, թե ոնց է կազմակերպելու այդ անկլավների հետ կապը, այդ անկլավները հանձնելուց հետո։ Քանի որ այդտեղ տեխնիկական առումով որոշակի խնդիրներ կան, ապա այս 4 գյուղերը, որոնք Ադրբեջանի հետ որևէ ձևով շփման գիծ ունեն, բնականաբար սրանք տեխնիկական առումով ավելի հեշտ է իշխանությունների համար հանձնելը, եւ նրանք գնում են այս ճանապարհով։ Այսինքն այստեղ Հայաստանյան իշխանությունների համար խնդիրը ոչ անվտանգությունն է, ոչ Հայաստանի քաղաքացին է, ոչ պետական շահն է, այստեղ խնդիրը զուտ տեխնիկական է, որն է հեշտ հանձնելու համար,
Եվ քարոշչական քաղաքական այն ճակերտավոր հիմնավորումները, որոնք ուղեկցում են այս գործընթացին, դրանք ոչ թե գալիս են ապահովելու այդ հանձնման գործընթացը, դրանք ուղեղ Հայաստանի անվտանգության դեմ են աշխատում, եւ սրանով ոչ միայն այսօրվա, այլ վաղվա համար մեծ վնաս է հասնում Հայաստանի անվտանգությանը։ Հայաստանի Հանրապետության ներկայացնում որպես այսպես ասած օկուպանտ։ Այո։ Վան Աբրահամյան, դուք քարոշչությունից խոսեցիք, նաեւ արտաքին աշխարհին ուղղվածամբ։ Ես ուզում եմ մեր ներքին լսարանին ուղղված քարոշչությանն էլ անդրադառնանք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը սա ներքին լսարանին մի քանի ասպեկտով է փորձում հիմնավորել, մեկը ձեր ասածն է, որ սա մեր տարածքը չի, ինչ գործ ունենք, տանկ մերը ստանանք եւ այլն, մյուսը այն օրը ազգային ժողովում էր, երբ նա գրեթե Շուշի օրինակը հիշեցրեցա, որ ասում էր, եթե այդքան սիրում էիք Շուշին, ինչու էր դժգույն, դժբախտ, ինչու ոչինչ չէի կառուցում, հիմա դարձել դիմում է նախկիներին եւ ասում է Կիրանց գյուղից միջև Բաղանիս այդ միջպետական ճանապարհին ես չեմ տեսնում ոչ մի ռեստորան, սրճարան, հյուրանոց եւ այլն, սա նշանակում է, որ դուք եւ մարդիկ բոլորը գիտեին, որ լինելու է այս ամենը, դրա համար այնտեղ ոչինչ չէին կառուցում։ Սա հիշեցրեց, ինչպես նշեցի, Շուշի օրինակը, եւ հիմա եթե սա քարոշչական այդպիսի հնարք է, որ դարձյալ դժգույն է, դժբախտ է, ոչինչ այնտեղ կառուցված չէ, մերը չէ, արդյոք սա շարունակում է ազդել մեր ներքին լսանի վրա, այս քարոշչական հնարքը, խնդրեմ։ Սա իհարկե կատարյալ տգիտություն է, որը արտահայտում է Նիկոլ Փաշինյանը, եւ դա գալիս է ավելի ամրապնդելու ադրբեջանական քարոշչությունը եւ ադրբեջանական քարոշության քաղաքական ասպեկտը, այսինքն ըստեյության իշխանության այդ բառապաշարը բացառապես ծառայում է Ադրբեջանին եւ Ադրբեջանը դա օգտագործում է նաեւ միջազգային տարբեր կառույցներում, սա մեկ։ Ուզում եմ շատ պարզ կենցաղային օրինակ վերել։ Պատկերացրեք ինչ որ մարդու, ով ունի առանձնատուն եւ ով ունի այգի, եւ այդ այգին պայմանականորեն չի խնամում։ Հիմա արդյոք դա նշանակում է, որ որը մեկը կարող է գալ խլել իր այգին, ասելով, որ դե եթե քո այգինա, բայց ինչու՞ չես խնամում։ Այդ մարդու սեփականությունը մարդն է որոշում, օրինակ, այդտեղ այգին խնամումա, չի խնամում, ծառերը ջրումա, թե չի ջրում։ Սա մեկ։ Երկրորդը, ես երեք համացանցում տեսա տարբեր մեր քաղաքացիների, ովքեր իր նշած ճանապարհի վրա գտնվող տարբեր օբյեկտներից լուսանկարներ են հրապարակում, ինչը ցույց է տալիս, որ Նիկոլ Փաշինյանի սուտասանությունը, որը տարբեր փուլերում արտահայտվել է, նաև արտահայտում էր այս հարցում։ Եվ երկրորդը, գիտեք, ինչ վերաբերում է օրինակ տարբեր ռեստորաններին կամ սպասարկման ոլորտը ներկայացնող տարբեր օբյեկտներին, ապա այս իրավիճակում դա տնտեսությունն է թելադրում, թե որտեղ ինչ է տեղակայում։ Միտեղ ճանապարհին 5 կիլոմետրի վրա կարող է լինել 5 ռեստորան, միտեղ 15 կիլոմետրի վրա ընդհանրապես ռեստորան չլինել, որտեղ տեղանքի ճանապարհի մարդաշատության հազար ու մի հարցեր կան, եւ Նիկոլ Փաշինյանի այդ ճակերտավոր հիմնավորումները ըստ էության ցույց է տալիս այս իշխանության քաղաքական այս սնանկությունը, որով առաջնորդում են ոչ միայն Տավուշում ստեղծված իրավիճակով, այլ առասարակ հայաստանյան քաղաքական իրականության մեջ։ Կարծում եմ, սա հասարակության միայն շատ փոքր խմբերի վրա կարող է որոշակի ազդեցություն ունենալ երկու պատճառով. Նախային, որ տրամաբանությունը այստեղ 100%-ով բացակայում է, եւ երկրորդը, մեր բնակիչները, մեր քաղաքացիները տեսել են, չէ՞, 20 թվականից հետո իրենց ով ինչպես է խափում, ով ինչ է խոստանում եւ անում հակառակը, կամ եթե վերցնենք նույն 2018 թվականի խոստումները, որոնք Նիկոլ Փաշինյանը տալիս էր մեր ժողովրդին, եւ ինչ ունենք այսօր, տեսնում ենք, որ այդ խոստումները 90%-ը եւ ավելին առասարակ չի իրականացել։ Այսինքն խոստման եւ իրական գործի միջեւ այնպիսի խորը անդունդ է ձևավորվել, որ բնականաբար յուրաքանչյուր տարի կամ յուրաքանչյուր ժամանակահատված, երբ որ իշխանությունը գալիս է նույն այդ շրջանակներում ինչ որ բան է փորձում հանրությանը հիմնավորել, բնականաբար հանրության մոտ իշխանության նկատմամբ վստահությունը ամեն անգամ մանկում է ապրում, եւ նրա խոսքի եւ դրա արժեքի նկատմամբ վստահություն այլևս չկա։ Այնպես որ չեմ կարծում, որ սա ինչ-որ էական ազդեցություն կունենա մեր հասարակության տրամադրությունների վրա։ Պարոն Աբրամյան, գալով պատերազմին, դուք արդեն նշեցիք, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե չհանձնենք կլինի պատերազմ, այն որ ադրբեջանի հետ ցանկացած պահի էլ կարող է հենց հիմա սկսվել պատերազմ, դա փաստ է, հանձնենք, չհանձնենք, էական չէ։ Ինչ է Նիկոլ Փաշինյանը նրանց հետ հանդիպման ժամանակ խոսում, որ այ ոչ միայն Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, Պակիստանը, այնտեղ Տավուշեցիները նույնիսկ եկնում էին, ասում էին, լավ է չասած Վրաստանն ու Իրանն էլ կհարցակվեն։ Ինչ է այդպես խոսում Նիկոլ Փաշինյանը նրանց հետ, ավելի մեծացնելու պատերազմից վախը, խնդրեմ։
ժամանակին, երբ որ նմանատիպ իրավիճակներում հիմնական սլակները ուղում էր հայաստանյան ընդդիմության վրա, հետո ժամանակն անցավ, սես չաշխատել, որովհետև մարդիկ գիտակցում էին, ովքեր սկզնական շրջանում չէին գիտակցում, հետո հասկացան, որ իրականում այդ ամենի չտակ մեծ բլեֆ կա եւ դա ավելի շատ պատասխանության փախուստ էր։ Հետագայում պատասխանության սլակը ուղվեց Ռուսաստանի վրա, որոշակի ժամանակ դա աշխատացվեց, հիմա էլ աշխատացվում է, բայց քանի որ դրա ազդակները արդեն թուլանում են, դրա համար Նիկոլ Փաշինյանը իր շանտաժը ավելի համոզիչ սարքելու համար սկսում է ներգրավել տարբեր երկրներին, նույնիսկ Թուրքիայի դեպքում կոնկրետ ուղղություն էր ասել, արմավիրի կոմից են ներխուժելու եւ այլն, բայց այստեղ մի հանգամանք էլ կա։ Տեսեք, ո՞նց նա ունի ինչ-որ ռազմավարական տվյալներ։ Տեսեք, ես կարծում եմ այստեղ լրիվ ուրիշ խնդիր կա։ Բա մի կոմից, երբ որ Հայաստանը Ադրբեջանի հետ սահմանին դիտորդական առաքելություն էր Եվրամիության դեղակայում, ասում են, որ սա մեր միջազգային երաշխիքն է, որ այստեղով պատերազմ չի լինելու եւ այդ դիտորդական առաքելությունը նաեւ ընդլայնվեց, այս անցնող շաբաթ նաեւ համաձայնագրի տեքստ ստացավ եւ այլն եւ այլն։ Բայց եթե դու եկել ես մարդկանց համոզում էր, որ դիտորդական առաքելության դերը եւ այնտեղ տեղակայման գինը պատերազմ չվերսկսելն է, ապա ո՞նց ես դրանից մի ամիս հետո, երկու ամիս հետո եկել եւ նույն մարդկանց ասում ես, որ գիտեք, եթե սա չանենք, պատերազմ կսկսի։ Իմիջալով սա նաեւ հիշեցնում է այն ժամանակահատվածը, երբ որ իշխանությունը նաեւ հասարակության շերտերի մեջ էր այդ ամենը շատ խորությամբ մցրել եւ այսպեսի բաներ օգտագործում, ասում էին Արցախը հանձնենք, որ կարողանանք խաղաղության հասնել, կամ Արցախը հանձնենք, որ կարողանանք Հայաստանում ապրենք եւ այլն եւ այլն։ Հիմա ի՞նչ եղավ։ Արցախը հանձնեցին, հազարավոր զոհեր պատճառեցին, բայց դրանից հետո Ադրբեջանը Սյունիք մտավ, Վայոսոր մտավ, Գեղարքունիք մտավ։ Հիմա եկել է հասել է Տավուշին, ընդ որում Տավուշով Նիկոլ Փաշինյանը իր նվերն է անում ադրբեջանցներին։ Դաշտը նախապատրաստում եւ քարոշական եւ քաղաքական տեսանկյունից, եւ սա մեծ հնարավորություն է Ադրբեջանի համար ոչ միայն ստանալու այս 4 հետագայում եւս 4 գյուղերը, այլ դաշտը նախապատրաստում Ադրբեջանի համար զարգացնելու իր հաջողությունները եւ ստանալ նաեւ հավակնություն ներկայացրած այն տարածքները, որոնց մասին տարբեր փուլերում խոսվել է։ Պան Աբրամյան, այ ձեր ասած Արցախը հանձնենք, որ խաղաղություն լինի, այս թեզի, հա, ցախողումը շատ լավ հասկանում է Տավուշի ժողովուրդը, որովհետեւ նրանք ասում են, մենք դուրս չենք գալու, մենք պայքարենք։ Կարճ ասած, սա հիշեցնում է ժամանակին ինքնապաշտպանական, այսպես ասած, մարտերին, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ ժամանակները փոխվել են եւ մարդիկ չեն կարող ինչ-որ հրացաներով գնալ կռվել, ու դրա ելքը գուցե մի քանի ժամանոց դուք ավելի լավ կմեկնաբանեք, հա, որքան կարող է տևել միայնակ մնալ ու այդ ինքնապաշտպանությունը։ Արդյոք նրանք մնացել են մենակ, արդյոք առհասարակ պետության աջակցությունը չունեն, քաղաքացիների աջակցությունը չունեն, որ մենակ որոշել են գնան եւ ինքնապաշտպանվեն, ինչու եմ նաեւ նշում քաղաքացիների, որովհետեւ մենք բոլորս այո կարող ենք նստել եւ կանխատեսել հետևանքները, սպառնալիքները քննադատել, բայց այս պահի դրությամբ մեզնից որևէ մեկը, կարելի ասել, նրանց կողքը չեն եւ իրենք իրենցով են որոշում, որ պետք է ինքնապաշտպանվեն։ Մարդիկ չեն էլ դուրս գալիս եւ ասում, ոչ, մենք բոլորս պետք է կանգնենք Տավուշի կողքին, մենք բոլորս դեմ ենք։ Արդյոք նրանք մենակ են ու ի՞նչ հետևանքներ է ունենալու նրանց այս ինքնապաշտպանական մարտերը, խնդրեմ։ Երբ որ իշխանությունը որոշում ունենա եւ վերջնական այդ ժամկետը լրանա այդ տարածքները հանձնելու, մենք սա տարբեր փուլերում տեսել ենք։ Հաստատ ոստիկանության շարքերում գտնի մարդիկ, ովքեր ջարդելով այդ մարդկանց այդ տարածքներից դուրս կբերեն։ Շատ ցավով եմ ասում, բայց մեր իրականությունը այդպիսին է։ Այսինքն հերթը չի էլ հասնի ադրբեջանցիների հետ ինչ-որ կրակոցների, արդեն ոստիկանությունը այնց կհանի։ Ոչ թե կհանի, ջարդելով կհանի, եթե նման դրսևորները, ես ոչ թե ասում եմ, որ շո մեկին ահաբեկելու, սա այն ինչ-որ դրսևորել է մեր երկրում, եւ դրա հետևանքը այն է, որ 44-օրյա պատերազմից հետո փողոցային պայքարի տարբեր փուլերում ունեցել ենք եւ մեծ թվով վնասված ստացած քաղաքացիներ ոստիկանության բռնությունների հետևանքով, եւ նաեւ ունենք մեծ թվով անձինք, ովքեր այսօր էլ անազատության մեջ են։ Մեր քուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը անազատության հետ բացառապես քաղաքական պատճառներով, հասարակական գործիչներ կան, Նարեկ Նամալյան, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան 2 տարուց ավելի անազատության մեջ։ Այսինքն այս իշխանության մեթոդները այդպիսին են, կամ ջարդում են, կամ տանում են, լստում են բանտերը,
Եվ այս իրավիճակում իհարկե սա չեմ ասում նրա համար, որ դիմադրությունը անիմաստ է, ես հակառակ ասում եմ նրա համար, որ դիմադրությունը պետք է լինի շատ ավելի մասսայական, եւ եթե ժամանակին Արցախի թեման էր քննարկվում եւ մարդիկ, եթե նույնիսկ չէին արտահայտում իմաստը մտածում են, որ դա բացառապես Արցախին է վերաբերում, ապա մեր խնդիրն է նաեւ մարդկանց բացատրելու, որ այս խնդիրը բացառապես 4, 5, 6 կամ 8 գյուղերին չի վերաբերում։ Տավուշի անվտանգության հետ կապված ցանկացած հարց, ինչպեսին օրինակ նաև Սյունիքում էր, դա ուղիղ ազդեցություն ունի Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում ապրող մարդկանց վրա, որտեղ Հայաստանի կենսունակության թուլացումը տարբեր հատվածներում դա ուղիղ հարված է Հայաստանի Հանրապետության կենսունակությանը։ Սա նույնն է, որ մարդու ձեռքը կդրեն, մի ոտքը կդրեն, ասես գիտեք, բայց լավա գոնե սիրտս աշխատում է։ Իհարկե լավա, որ սիրտը աշխատում է, մարդը ապրում է, բայց բնականաբար ոտքի ու ձեռքի բացակայությունը ուղիղ ազդեցություն ունելու այդ մարդու կյանքի եւ նաեւ կյանքի տևողության վրա։ Հիմա այս տեսանկյունից նաեւ ուզում եմ ասել, որ շատ կարեւոր է, որպեսզի այն ուժերը, կարեւոր չի խորհրդանում են, խորհրդանից դուրս են քաղաքական թե հասարակական ուժերը, նաեւ լրատվամիջոցների դերը այստեղ շատ կարեւոր, մարդկանց հետ ճիշտ աշխատանք տանելու եւ մարդկանց շատ պարզ բացատրելու, որ ցանկացած քայլ, սա չի վերաբերում կոնկրետ 1, 2 կամ մի քանի գյուղին, սա բոլորիս վերաբերող հարցեր են, եւ հանրային դիմադրությունը, որը կարող է նաեւ տրամադրությունների միջով արտահայտվել, դա միայն չի նշանակում օրինակ փողոց փակել կամ ինչ-որ հրապարակում հանրահավաքի միանալ, դա արդեն իսկ ճնշում է իշխանության վրա որոշակիորեն զսպելու եւ նրան որոշակիորեն հետ պահելու իր քաղաքական որոշումներից։ Եվ այստեղ ճնշումը ավելի ակնհայտ չէ, երբ որ մարդիկ դուրս են գալիս փողոց, կառավարության շենք են փակում, հրապարակներ են լցնում, համաձայն են, որ քան գրելով այդ մասին, խոսելով այդ մասին, իրավիճակից է կախված դա, բայց ես մի բան եմ նաեւ ուզում ասել, ես իշխանություն ցանկացած քայլ իրականացնելիս անընդհատ հաշվարկում է, թե դա ինչ հարված է բերում իր իշխանության վարկանիշին, իշխանության, ուղիղ իշխանության, այսինքն երբ որ իշխանության ներքին հարցումները ցույց են տալիս, որ հանրային տրամադրությունները փոխվում են եւ դա բերում է քրիտիկական մակարդակի հասնելու, ապա բնական է, որ իշխանությունները այդ որոշումը կայացնելուց շատ ավելին են մտածելու, քան մեկ այլ իրավիճակում, միջչե որ այդ հարցումները դրանք հրապարակային են եւ դա տարբեր փուլերում եւ նաեւ ոչ միայն Հայաստանում են տեղ ունենում, իշխանությունը գիտի որն է այդ քրիտիկական կետը եւ անընդհատ ներքին հարցումներ է իրականացնում հասկանալու համար, թե տրամադրությունը ինչպեսի փոփոխության են ենթարկում։ Պարոն Աբրամյան, հիմա այսինքն կարող ենք ասել, որ այս Տավուշի գյուղերը այդ քրիտիկական կետերից են, եւ երբ Նիկոլ Փաշինյանն ասում էր, ես վերջնական որոշում ունենամ գամ ասեմ, դրանից հետո ի վերջո իրենք այդ որոշման տակ զգալու են իրանց իշխանության նկատմամբ վտանգ, ինչպես դուք ասացիք, եւ չեն գնալու այդ քայլին, կարճ ասած հետ քայլ են անելու։ Դա գաղված է, թե առաջիկա ժամանակահատվածում հատկապես հանրային իրազեկման այս գործընթացում ինչպեսի աշխատանք կտարվի եւ մարդկանց մոտ իրականությունը ինչպես կարտացոլվի, այսինքն դրանից է գաղված դրա այդ տրամադրությունների փոփոխությունները, եւ այս դեպքում նաեւ այնպիսի քրիտիկական կետի հասնելը, որի պայմաններում իշխանությունը գոնե իր պլանավորվածի 50%-ականի կամ 70%-ականի, այսինքն շատ բան կախված է նաեւ հանրային տրամադրությունից, ես այստեղ չեմ ուզում որևէ ձևով պատասխանատվությունը քաղաքական ընդդիմադիր դաշտի վրա ստանալ, ընդդիմադիր դաշտ եմ ասում, բայց նկատում եմ բոլոր այն ուժերին, որոնք իսկապես անկեղծ դիտակցում են իրավիճակի բարդությունը եւ դրա հստակ պատասխանատու հայաստանյան իշխանությանը, որտեղ բնական է, որ քաղաքական ուժերի պատասխանությունը շատ ավելի մեծ է այս իրավիճակում, եւ քաղաքական ուժերը պետք է հասկանան, թե տարբեր իրադրության պայմաններում ինչպես պետք է գործել եւ այդ ֆունկցիան ինչպես պետք է իրականացնել։ Պարոն Աբրամյան, պատերազմին եմ նույնպես ուզում անդրադառնալ ձեզ հետ, մենք խոսեցինք, որ Նիկոլ Փաշինյանը անընդհատ է, այսպես խոսում է պատերազմի վտանգի մասին, բայց նաեւ կանխորոշում է այդ պատերազմի ելքը, դա ըստ դրա պարտություն է։ Իսկապես մեզ համար պատերազմը, եթե լինի, դրա ելքը միայն պարտությունն է, թե սա դարձյալ այսպես վախի մթնոլորտ տարածելու նպատակ ունի։ Դուք հնարավորին չափ տեղեկացված եք մեր ռազմական պոտենցիալի մասին։ Ենթագիտակցորեն Նիկոլ Փաշինյանը խոստովանում է, որ եթե Գերագույն գլխավոր հրամանատարի դիրքում լինի ինքը, ապա այս երկիրը հաջողության եւ հաղթանակի հասնելու հնարավորություն պարզապես չունի։
Սա խոստովանություն է առայն, որ իշխանությունը տապալել է անվտանգային և արտաքին քաղաքացիական հարցում իր առաջնահերթությունը, որոնք սահմանել է։ Եվ բնականաբար հասել ենք մի կետի, որի պայմաններում ոչ միայն պատերազմ զսպել արդեն իսկ հնարավոր չէ, և դա հնարավոր է միայն միակողմանի զիջումների միջոցով, այլ հասել ենք մի կետի, որ անվտանգության համակարգը այլևս չի կարողանում ապահովել կամ սպասարկել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Սա ուղիղ գնահատական է Նիկոլ Փաշինյանի այս 5-6 տարի ընթացքում վարած քաղաքականությանը, և մեր քաղաքացիները պետք է հասկանան, որ ցանկացած ուղղությամբ Հայաստանի ապագան կառուցելը այս իշխանության հետ բնականաբար այլևս չի ստացվելու, բայց քանի որ ժամանակ չկա արդեն իսկ մարդկանց համար, այն բոլոր գործողությունները, որոնք ուղված են լինելու այս իշխանության հեռացմանը կամ այս իշխանությունների այդ վտանգավոր քաղաքականության իրացմանը, պետք է ամեն ինչ անել այդ ուժերի միջոցով համախմբելու և այս ամենը կանգնեցնելու համար։ Պան Աբրամյան, այսինքն վերջին 20 թվականի պատերազմից հետո իշխանությունները ոչինչ չեն արել մեզ դեպի պատերազմ, մեզ նկատի չունեմ հոգեբանորեն, այլ բանակին, հա, պատերազմին պատրաստելու։ Երբ Նիկոլ Փաշինյանին այս հարցը տալիս են, նա միշտ ասում է, ես պատերազմին չեմ պատրաստում այլ խաղաղության, բայց նա շատ լավ գիտակցելով, որ պատերազմի վտանգը միշտ առկա է, միթե մեր բանակին չեմ պատրաստել պատերազմին, որովհետև իրենք միշտ հակառակի մասին են խոսում, խոսում են զենքեր ձեռք բերելու մասին, դիվերսիֆիկացիայի մասին, մեր ռազմական կախվածությունը թույլատնելու մասին։ Խնդրեմ, ինչ խոսք են խաղաղության պատրաստում են պատերազմի նախապատրաստելով, այսինքն այս իրավիճակում այն մարդիկ, ովքեր ձգտում են խաղաղությանը, գիտակից մարդիկ, հասկանում են, որ դրան հասնելու ճանապարհը նաև անվտանգության այնպիսի համակարգի գոյությունն է, որը ապահովելու է և ներքին և արտաքին անվտանգության բաղադրիչը։ Զինված ուժերի գոյությունն է եղել մինչև 2018 թվականը, որը նաև զսպաշապիկ է եղել Ադրբեջանին, և եղած գործողությունները կամ եղել են սահմանափակ, կամ եղել են բավականին կարճաժամկետ։ Այն ինչ որ փլուզվեց 2018 թվականին, և դրա ցանր հետևանքը ինչ որ ունեցան 20, 21, 22, 23 և արդեն այսօր 24 թվականի ընթացքում, ըստ էության խոսում է այն մասին, որ այս մարդիկ անվտանգություն և անվտանգության գաղափարը այնպես են փոշիացրել, որ դա որպես գործոն այլևս գոնե այս փուլում որևէ դեր չի կատարում, և Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացում Հայաստանը սեղանի շուրջ նստում է ջարդած աթոռի վրա, և բնականաբար այս պայմաններում դա ուղիղ ազդեցություն է ունենում բանակցային գործընթացում մեր երկրի դեմ իրականացվող այդ հետևանքների վրա։ Իդեպ, պարոն Աբրամյան, ժամանակը սպառվում է, բայց քանի որ խոսեցինք մեր ռազմական պոտենցիալի մասին, շատ կարճ ուզում եմ անդրադառնալ Ալիևի վերջին խոսքերի մասին, երբ նա խոսել էր, թե այս վերջին պատերազմների ընթացքում 23-ի 20 թվականի, եթե չեմ սխալվում, 6 միլիարդի զենքի ոչնչացման մասին էր խոսել և զարմացել, թե Հայաստանին որտեղից այդ զենքը, հետո նաև նշել էր, որ մեզ նվիրել են այդ զենքը, հիմա այն իրականությունը, որը հիմա իշխանությունները, հա, պնդում են, դրա հետ կտրուկ հակասության մեջ է մտնում, որովհետև թեև ես հիշում եմ, որ սրա մասին Սարսարսյանը, Սեյրան Օհանյանն էին խոսում, երբ ասում են, եւ մենք զենք ենք ձեռվել եւ մեզ նվիրել է մեր դաշնակիցը, հիմա ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի ասածների այդ ամբողջության հակասության մեջ է մտնում, այսինքն Ռուսաստանը մեզ նվիրել է նաեւ զենք, եւ մենք արդյոք ունեցել ենք այդպես մեծ ռազմական պոտենցիալ, որի մասին հիմա Ադրբեջանը խոսում է եւ զարմացած է, եւ այդ պոտենցիալը դեռ կա, այսինքն նախկինում, հա, ձեռք բերածնելը, թե ոչ։ Հայաստանը մինչև 2018 թվականը ստեղծել է այնպիսի ռազմական պոտենցիալ, որը 44-օրյա պատերազմ է սպասարկել, դրանից հետո Հայաստանի դեմ հարձակումներ է սպասարկել, Արցախը լիակատար մեկուսացման պայմաններում և իր սպասարկումն է իրականացրել պաշտպանության բանակի տարբեր ուղղություններում և նաև տարբեր գործողությունների ժամանակ աշխատել։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ այս իշխանության ժամանակահատվածում ադրբեջանցիները ինչքան կադրեր էին դնում, թե ինչպիսի զինտեխնիկա կամ սպառազինություն են որպես ավար խլել Հայաստանի Հանրապետությունից տարբեր պատերազմական գործողությունների հետևանքով, այսինքն դրանց մի մասն էլ նաև տեսանյութերի միջով է արկա։ Իհարկե շատ ցավալի է սրա մասին խոսելը, շատ ցավալի է, երբ որ հայկական զինուժի կամ դրա մինչև 2018 ունեցած պոտենցիալի մասին մենք խոսում ենք այսպիսի վատ նոտաներով, այսպիսի վատ համատեքստում, բայց դա գալիս է նաև ջարդելու
այս իշխանությունների այն հերթական միֆերից մեկը, որ Հայաստանը չի զինվել, Հայաստանը անվտանգություն չի ունեցել, Հայաստանը ռազմական պոտենցիալ չի ունեցել, այդ թվում մատակարարումների եւ այլն եւ այլն։ Հայաստանը տարբեր փուլերում ունեցել է եւ մատակարարումներ եւ բարձրագույն տեխնիկա ունենալու հնարավորություն, եւ բնականաբար օգտվելով նաեւ իր դաշնակիցների հետ ունեցած պայմանավորվածությունից, նաեւ բնականաբար որոշ բաներ էլ ստացել է, մատակարարումներ ստացել է նաեւ անվճար հիմունքներով, բայց այդ իրականությունը արդեն, գիտեք, լրիվ այլ հարցության մեջ ենք մենք քննարկում, որովհետև Հայաստանի այս իշխանությունները մսխեցին այդ մեր ունեցած պոտենցիալի մի հսկայական մասը, եւ անկախ նրանից, թե այսօր ինչ են խոսում, ինչ դիվերսիֆիկացիայի մասին են խոսում, դրանք խոսում են զուտ ցանկությունների մասին, իսկ այն իրական պոտենցիալը, որը պետք է լիներ եւ որը պետք է ապահովեր մեր քաղաքացիների անվտանգությունը, նույն իշխանությունների խոստովանությամբ գոյություն չունի։ Այսինքն այդ իրական պոտենցիալը դիվերսիֆիկացիայի արդյունքում չի լրացվում, ամբողջությամբ այլ տեխնիկաներ են ձեռք բերում, որոնք չեն կարող մեր անվտանգային այսպես միջավայրն ապահովել։ Ճիշտ է, Հայաստանը այս 6 տարի ընթացքում այնքան բան է, այսպես ասեմ, տապալել, այնքան խնդիր ու կորուստ է ունեցել նույն սպառազինության մասով, որտեղ երկար ժամանակ պետք է մատակարարներ ունենա, որպեսզի կարողանա լրացնի, հյուրացնի եւ կարողանա նաեւ ըստ մարտական առաջադրանքների կիրառելու։ Եթե Հայաստանի իշխանությունը այդ խնդիրը լուծած լիներ, ապա լացակումած զայնով ոսկե պարտիներին կամ տարբեր ֆորմատներով մամուլի այդ հանդիպումների ժամանակ չէր խոսի այն մասին, որ Ադրբեջանը պատերազմ կսկսի եւ կանխատեսելի արդյունք կունենա։ Շատ ապան Աբրամյան, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանի հետ, մենք կանդիպենք վաղ, ուժամին, լավ երեկո։